ես այստեղ պատրաստել եմ բրնձով, հավի մսով ճաշ, որ ունի այսպիսի գեղեցիկ հիանալի տեսք։ Պարզ պատրաստման չափազանց նոր հետաքրքիր տարբերակով։ Իսկ այժմ ներկայացնեմ պատրաստման ողջ գործընթացը ձեզ չափազանց մանրամասնորեն։ Միշտ տեսանյութը դիտելը չեք մոռանում բաժանորդակրվել մեր ալիքում, ովքեր դեռ չեն բաժանորդակրվել։ Ինչպես նաև սեղմեք զանգակի կոճակը, որպեսզի նմանատիպ հետաքրքիր որևէ ճաշատեսակ պատճթողնեք։ Ինչպես նաև չմոռանաք կիսվել մյուսների հետ։ Իսկ այժմ դիտենք պատրաստման ողջ գործընթացը մանրամասնորեն։ Սիրելիներ, այսօր մենք պատրաստենք միասին բրնձով ճաշ։ Թե ինչպես են պատրաստում այս ճաշը, կամ ինչպես պատրաստենք, որպեսզի ավելի համեղ լինի, այդ տարբերակով է, որ կցանկանամ ձեզ հետ կիսվել։ Ուրեմն հավի միսը սկզբից եմ եպել, եթե հավի միսը թարմ է, կարող եք եպել ջուրներ հետը օգտագործել, քամեք օգտագործեք ջուրներ ճաշի մեջ։ Եթե հավի ասենք այսպիսի պտիկներ կպատրաստեք, ավելի լավ կլինի ջուրը չօգտագործեք, որտեղ մի ձևի ծանրացնում է ճաշի համը։ Դրա համար օրինակ մերոնք չեն սիրում, երբ որ այդ հավի ջրի համը գալիս է, չեն ուտում։ Եթե ձեր ընտանիքի անդամները սիրում են, ապա կարող եք պարզապես հավի ջուրներ օգտագործել։ Ուրեմն կկտրատենք կարտոֆիլը, կարտոֆիլ վերցրել եմ մոտ 6 հատ, միջին չափի կարտոֆիլներ է, կարտոֆիլները կտրատեք այնպես, ինչպես որ կցանկանաք, կացայի մեջ սկզբում կարտոֆիլները կտրատենք, ահա, ուրեմն կարտոֆիլը կտրատելուց հետո վրան կավելացնենք մոտ 200-300 գրամ բրինձ, այսպես կանեմ։ Բրինձը ըստ ցանկության, եթե ուզում եք ճիպինտ լինի ճաշը, մի փոքր շատ ավելացրեք, եթե չէ, ուրեմն մի փոքր ավելի քիչ։ Եվ վրան կավելացնեմ ջուր ու կտեղափոխեմ գազօջախին, որպեսզի այն գեփի, մինչև կպատրաստեմ սոխորադը, 2 լիտր ջուր, ահա, ավելացրի վրան 2 լիտր ջուր։ Հիմա տեղափոխենք գազօջախին, որպեսզի այն եփվի։ Ուրեմն ինչպես նշեցի, միսը մեր ամբողջական եփված է։ Սոխորածի համար մեզ անհրաժեշտ է միակ պոմիդոր, գազար, բիբար, սպիտակ գլուխսոխ, եթե սպիտակ գլուխսոխ եմ լցնում ճաշին, ապա անպայման սոխորածի տարբերակով, որովհետև շատերը հրաժարվում են ճաշ ուտել, եթե մեջը սոխ են տեսնում։ Դրա համար սոխը կտրատում ենք շատ մանր, եւ որպեսզի սոխորած անելուց նույնիսկ ճաշի մեջ երևա, հետո է սոխորածը ավելի համեղ է դարձում, եւ մի փոքր արդեն ինքը դառնում է կարմրավուն, ավելի համեղ է դառնում, կամ ոսկեզոծ։ Շատ մանր կտրատելուց հետո սոխը, մի գլուխ սոխ եմ վերցրել, մեր գլուխ սոխը փոքր է, մեծ չէ, եթե խոշոր գլուխ եք վերցնում, ապա անպայման գոնե կեսը արեք, բայց եթե ձեր ընտանիքի անդամները, օրինակ մարդիկ կան, սոխ շատ են սիրում ճաշի մեջ, ապա կարող եք անել մեծ գլուխ, չգիտեմ, արդեն ամեն ինչ հարաբերական է, ինչպես որ կսիրեն ձեր ընտանիքի անդամները, այնպես էլ արեք չափա բաժինները։ Հիմա կկտրատեմ նաև բիբարը, բիբարը սոխը միասին եմ տաբարգելու, ինչու, որովհետև բիբարը, երբ որ տաբագում ես, ինքը չափազանց անուշ հոտ է հաղորդում և անուշ բույր։ Բիբարը ևս կտրատում ենք, ես անցյալ տեսանյութի մեջ ներկայացրի երեկեր երևի, որ բիբարը ինչպիսի օգտակար հատկություններ ունի, ու հատկապես կանաչ բիբարը ճիշտ կլինի, եթե մենք ուտենք հում վիճակով, որովհետև երբ որ այն եփում է, ավելի շատ վիտամինա զրկվում է, այնպես որ քանի դեռ արդեն սեզոնն է, ինչու չօգտվել այս բանջարեղեններից աղցանի տարբերակով, ուտել հում վիճակում, օրինակ իմ երեխաները հում վիճակում են սիրում ուտել,
Այնպես որ ինչքան հնարավոր է հում վիճակում։ Բայց թե քանի որ ճաշի մեջ բարդադիշ պետք է եմպի, ապա սոխորած են անում, որպեսզի ինքը ճաշին հաղորդի յուրահատուկ բույր եւ համ։ Բիբարը ոնց որ մի տեսակ յուրահատկություն է տալիս ցանկացած ճաշատեսակի, երբ որ այն մենք տապակում ենք յուրահատուկ բույրի արձակում։ Ահա, ուրեմն սրանք արդեն կտրադեցինք, մեզ մնում է, որպեսի գազարը նմանապես քերիչով անցկացնեմ, ինչպես նաև պոմիդորը կտրադեմ։ Հիմա կտրադելու ենք նաև միսը, եթե ուզում եք, որպեսի ինքը ամբողջական ձևով լինի, ապա տեսեք, միսը արդեն եփված է, բայց մի փոքր հում է, ես միշտ աշխատում եմ ճաշի հետ միաժամանակ եփել։ Ապա կտրադում ենք ինչքան որ ուզում եք, որպեսի միսը լցնեք, դե պետք կարող եք ոսկորից էլ հանեք եւ լցնենք, ասենք մարացրած ու տապակած վիճակում։ Հիմա սա ես եւս կտեղափոխեմ մսի մեջ, որպեսի այն լավ եփի։ Տեսեք, մեջը հում է։ Ընդհանրապես այս մասին բազմիցս անգամ խոսել եմ, նորից կխոսեմ, որ ընդհանրապես աշխատեք ցանկացած միս լավ եփելուց հետո ուտեք, որովհետև միսը հանդիսանում է ճիճվակրության լուրջ պատճառ, իսկ ճիճուները օրգանիզմի ամենա վտանգավոր թշնամիներն են, դրա համար էլ շատ կարևոր է, որպեսի միսը չափազանց լավ եպենք, որպեսի օգուտից բացի վնասներ էլ չխաղենք։ Եվ մի բան էլ եւս ասեմ, հավի մսի համար էլ եմ ներկայացրել մեր տեսանյութում, որ հավի միսը ավելի հյուրամարս է, քան խոզի կամ տավարի միսը, այնպես որ ինքը ավելի հեշտ է յուրացվում օրգանիզմում, այնպես որ ինքը ունի նաև բարձր սննդային արժեքներ եւ կարող եք հաճախակի օգտագործել հավի միս։ Իսկ այժմ տեղափոխեմ սա էլ մեր ճաշի մեջ։ Հիմա քերիջում նաև այս մանր տարբերակով կանցկացնեմ նաև գազարը։ Քանի որ բրինձը մանր է, գեղեցիկ չի լինի, եթե գազարը ավելի խոշոր լինի մեջը։ Չգիտեմ, ես այդպես եմ մտածում, իսկ եթե դուք գտնում եք, որ ավելի խոշոր տարբերակով ավելի գեղեցիկ կլինի, ապա այդ տարբերակով արեք։ Հիմա գազարն էլ արդեն տեսեք, քերիջով անցկացրեցի, մենք որպեսի ժամանակը չկորցնենք, մինչ ճաշի միս բաղադրիչները կեփեն, մյուսները կկտրադենք։ Կկտրադեմ նաև կանաչը, կանաչեղենից վերցրել եմ սամիթ եւ համ եմ, մաղադանոս չլցնեք, որովհետեւ մաղադանոսը այնքան էլ ճաշին լավ համ չի հաղորդի, ամբողջությամբ համը կփոխի, օրինակ գորշի մեջ շատ տեղին կլինեմ ու ճիշտ։ Այսպես կանաչի համարյա կես կապուց վերցրել եմ մաղադանոս եւ սամիթ։ Էլի մի քիչ չափի գեղեցիկ կտրադենք կանաչեղենը։ Հիմա կանաչեղենն էլ կտրադեցինք, վերջացրինք։ Մնում է, որպեսզի կտրադենք նաև պոմիդորը։ Վերցնում ենք մոտ 1 նորից միջին չափսի պոմիդոր։ Մեր պոմիդորը ցիկ է, դրա համար կտրադեմ գեղեցիկ կուբիկացեր։ Որպեսզի ինքը ճաշի տեսքը ավելի հարստացնի, մի փոքր, շատ փոքր թթվային համ հաղորդի եւ ավելի ճաշը մեջ գեղեցիկ դարձնի։ Ահա, պոմիդորը շատ մարեր պետք չէ, որովհետեւ ինքը իջենով, երբ որ եփում է, արդեն իսկ մանրվում է։ Mm-hmm.
Ահա եւ վեր պոմիդորներ մարեցինք։ Հիմա արդեն սրանից հետո անցնում ենք սոխորած պատրաստելու։ Ճաշի մեջ կտեսնեք, թե ես կեղևներն էլ չհանեցի, որովհետեւ այսպես էլ շատ համեղ կլինի։ Իսկ եթե ձեզ կեղևը խանգարում է, ապա կարող ենք պարզապես կեղևազրկել զրկել։ Վերջ, սա էլ արդեն վերջացրինք, իսկ այժմ սկսենք պատրաստել սոխորածը միասին։ Մեր ճաշը եփվում է արդեն բրինձը, կարտոֆիլը եւ միսը։ Իսկ այս կողմում կեղևենք սոխորածը, վրան կլցնեմ ցետ, մոտ կես սուրճի բաժակի չափով ցետ։ Եթե յուղով եք անում, կարակով, արդեն ինքներդ որոշեք, ես պատրաստում եմ ցետով։ Ահա։ Եվ այս երկու բաղադրիչները տապակում եմ այնքան ժամանակ, մինչև կստացվի ոսկեզոծ երանգ։ Հիմա այստեղ ճաշի վրա կավելացնեմ մեկ ճաշի կտալ աղ, դա սկզբից է կարող էինք ավելացնել, ոչ մի բանին է չէր խանգարի։ Հիմա կողքի հետ էլ կարմրում է մեր սոխորածը։ Մեր ճաշը բավականին պինդ ստացվեց, որովհետև բրինձ մի քուկը շատ նցրեցի, մոտավորապես 300 գրամ բրինձ, որպեսզի մեր ճաշը լինի ավելի համեղ, 250-ից 300 գրամ։ Չգիտեմ, արդեն որոշեք, թե ինչքան կլցնեք ինքներդ։ Ուրեմն այստեղ է պատրաստվում է մեր սոխորածը, մի քուկը արդեն պատրաստ կլինի, մինչև ոսկեզոծ դառնալը։ Հիմա պոմիդորը ևս կլցնեմ ճաշի մեջ, այսպես, որպեսզի ճաշի հետ միաժամանակ եփվի։ Պոմիդորը սոխորած չեմ անելու։ Հիմա արդեն մեր սոխորածը արդեն դարձավ ոսկեգույն, մի փոքր տեսեք, արդեն սկսում է ոսկեգույն դառնալ, կավելացնեմ նաև քազարը մեջը։ Հիմա քազարը մեջը գցնելուց հետո այսպես նորից կտապակենք բոլորը միասին, մի փոքր ժամանակ ևս։ Հիմա արդեն մեր սոխորածը պատրաստ է, հանգեցնում ենք տակը։ Միսը արդեն այս ճաշը և մնացած բոլոր բաղադրիչները ևս պատրաստ է, մնում է, որ սոխորածը լցնենք մեջը։ Ահա և սոխորածը լցրեցինք մեջը, մնում է լցնել, մենք են լցրեցինք նաև սոխորածը մեջը։ Հիմա արդեն կլցնենք կանաչեղենը մեջը, ինչպես նաև մի քիչ համեմունքներ։ Ահա եւ կանաչեղենը լցնում եմ ամենավերջում վրան, ինչու ամենավերջում, որպեսզի կանաչեղենը չվիտամինազրկվի եւ ճաշն էլ ունենա հարուստ գեղեցիկ տեսք։ Եվ այս ճաշի ամենակարևոր բաղադրիչներից մեկն է նաև սև բխբեղը, ինչպես նաև կարմիր բխբեղը։ Հիմա ճաշին կավելացնեմ մի փոքր սև բխբեղ, եթե կծուի է, ապա մեծ ճաշի կդալի մի փոքր մասով, եթե քաղցր է, մի փոքր ավելի շատ, ըստ ճաշակի, ինչպես նաև կարմիր բխբեղ, մեկ թեյի կդալի կեսի չափով։ Եվ արդյունքում ահա եւ վերջ, մեր ճաշը պատրաստ է։ Պարզապես կխառնենք, որպեսզի համային փոխանցումներ կատարվի։ Բխբեղները ես չեմ սոխորածանում, որպեսզի չվարվեն եւ համը չկորցնեն։ Իսկ մեր ճաշը ունի վերջնական այսպիսի գեղեցիկ տեսք։ Հիմա լցնեմ ափսեի մեջ եւ կիսվեմ ձեզ վերջնական արդյունքով։ Ահա եւ մեր ճաշը պատրաստ է, ունի վերջնական այսպիսի հիանալի հարուստ տեսք։ Սիրելիներ, այսքանը ինչ ցանկացա պարզապես այսօր կիսվել ձեզ հետ, թե ինչպես կարելի է պատրաստել բրնձով գարնանային ճաշ, որի համից չհագենա ոչ ոք, ինչպես նաեւ ունենա յուրահատուկ հարուստ տեսք։ Դուք էլ պատրաստ եք այս տարբերակով, եթե այս պատրաստման տարբերակը ձեզ դուր կգա, դուք էլ կիսվեք մյուսների հետ, ինչու չօգնենք մեկս մյուսից հոհարարության հարցում ևս։ Մնացեք մեզ հետ։